Ժողովուրդ ջան, ուրեմն շատ կարևոր թեմայի շուրջ եմ ուզում խոսամ։ Շատերը տեղյակ չեն, թե ընդհանուր առմամբ ինչեր է կատարվել։ Ուրեմն հավաստի աղբյուրներից տեղեկություններով, թե ինչ է իրականում տեղի ունեցել։ Ուրեմն նայեք ինչ է տեղի ունեցել։ Ուրեմն արդեն 10 օրից ավել է Արցախում, երբ որ մեր մարտերը շարունակվում էր, գոյամարտը, մեր ամբողջ ազգի լինել չլինելու հարցի խնդրի համար, այսքան զոհեր, արուններ թափվեցին, ուրեմն ժողովուրդ ջան, մի քանի խմբավորումներ սրիկաներ, նախկին ռեժիմականներից, կուսակցություններից, ավելի ճիշտ կուսակցության կարկառուն ակտիվիստներ, զինվորական համազգեստներով մտնում էին ուրեմն այն գյուղերը, այն տարածաշրջանները, գյուղերը, որտեղ որ մոբից տարված զորքը իրականացնում էր տվյալ գյուղի պաշտպանությունը, պարակտումներ էին մտցնում, որ տղեր շուտ արեք, այս գյուղը թողեք գնացեք, այս թուրքերը հեսա գալիս են արդեն մտնեն եւ այլն եւ այլն։ Ու մի շարք սրիկաներ, ձևի պարակտողներ, տենց սադրիչներ ձերբակալվել են, քրեական գործով իրանց վրա հարուցվել է արդեն քրեական գործ։ Ու նաև այսօր ինչա տեղի ունեցել, ուրեմն նախկին ռեժիմականներից, նախկին ռեժիմական ղեկավարների բանով, հրամանով, ցուցումով, ուրեմն մեկուսացրել էին Արցախի նախագահին, ըստ ինձ հասած տեղեկություններով, ուրեմն մեկուսացրել էին Արցախի նախագահին, ստիպելով հրաման տալ դադարեցնել ամբողջ Արցախի հանրապետության երկայնքով կրակը, զորքին հետ քաշել եւ տարածքները, ինչպես որ նախկինում ստորագրել էին այդ Չարաբաստիկ Կազանի պայմանագիրը, հանձնել հողերը Ադրբեջանին։ Ուրեմն իրանք շատ լավ գիտեին, թե ինչ քաքեր են կերել, դրա համար էլ 2018 թվականին շատ հանգիստ Սերժիկ Սարգսյան կոչվածը, շատ հանգիստ ու շատ զարմանալի էր, որ շատ հանգիստ ինքը պոստը թողեց, որ Նիկոլ Փաշինյանը ինքը վարչապետի պաշտոնը ստանձնի, գա պոստի։ Ուրեմն իրանք շատ լավ գիտեին ամեն ինչը պլանավորված էր այդ ամեն ինչը։ Հիմա ամեն ինչը ոնց ասած այսպես ջարդեցին, ամեն ինչ արեցին, ջարդեցին այս իշխանության ղեկավարության գլխին ջարդեցին։ Ժողովրդի կողմից ծեծի ենթարկվեց Արարատ Միրզոյանը։ Հիմա մեր տղերքից կան, ովքեր որ հիմա ներկայապահին սահմանում են Արմավիրի կամավորական ջոկատի տղերքը, կոչով հանդես են եկել, այն մեր հայ տղերքին, ովքեր որ հանրապետության հրապարակում են հավաքված, ազգային ժողովում են հրապարակում են հավաքված, ու շրջապատել են վարչապետի կառավարական տունը կամ դաչեն, ոնց ասում են, չգիտեմ։ Ուրեմն այդ ամեն ինչը այդ տղերքին են կոչանում, ասում են տղերք, այդտեղ անիմաստ հրմշտոց ծեծ ու ջար սարքելու փոխարեն, այդ ձեր դուխը վեկալեք, եկեք միացեք մեր ջոկատներին, եկեք միացեք սահման ու դաստանք մենք թշնամուն կռվենք Թուրքի դեմ։ Մենք այսքան արոն ենք թափել, այսքան զոհեր ենք տվել ու մենք չունենք հող հանձնելու թշնամուն։ Հիմա եթե Երևանում կան հրապարակի տղամարդկանցից, ովքեր որ լսում են, տղեր ջան, ես նույնպես միանում եմ կոչով Արմավիրի մարզի մեր կամավորական ջոկատի տղերքին, ովքեր որ գտնվում են առաջնագծում, ես նույնպես միանալով իրանց կոչին, ես կոչ եմ անում ձեզ, բոլորս միահամուր կերպով համախմբվենք ու բոլորս միասին գնանք սահման։ Միակ ճիշտ լուծումը էդ է, որովհետև այս ամեն ինչը պրովոկացիա է սարքած, նույն ձև այդ մտածում են սահմանում կանանց տղերքը։ Պրովոկացիա է այս ամեն ինչը սարքած,
որպիսի պարակտում մտցնեն ու ասեն տեսեք այս չէր ձեր իշխանությունը թշնամուն ուրախացնելու համար տեսեք ինչ արեց իշխանությունը հողերը հանձնեց պարզապես նաև այդ մասին ձայնային հաղորդագրություն կա որ հստակ խոսում է ռուս լրագրող չեմ կարող անունը իմանալ որտեղ այդ ձայնագրությունը ինձ էլ ուղարկեցին ես կփորձեմ այդ ձայնագրությունը ներբեռնել քաշել հեռախոսիս մեջ ու իմ էջում այդ ձայնագրությունը տեղադրել կփորձեմ այդ ամեն ինչը անել կամ կիսվել իմ էջում ու դուք կարող եք բոլորդ լսել որտեղ որ այդ ռուս լրագրողը ինքը շատ բարձ ասում է իրականում թե ինչա տեղի ունեցել հիմա ժողովուրդ ջան ես տղեր ջան աղբերներ ջան ես ձեր կյանքին մեռնեմ ես բոլորիդ էլ հասկանում եմ բոլորիդ ցասումը բոլորիդ վրդովմունքը ամեն ինչը ես հասկանում եմ տղերք հիմա իսական պահն է ամեն ինչը թողնելու իսականից մի բռունց դառնալու ու բոլորը սահման գնալու ու իսականից թուրքերի մամալ լացացնելու որովհետև մենք ամբողջ կյանքում ազգով եղել ենք հաղթող ազգ եկեք չմոռանանք 415 թվականին Տիգրան Մեծի օրոք 500,000 հայ ժողովրդով 500,000 հոգանոց ինքը բանակով ինքը մատերի վրա ֆրցրեց խաբեց 3 միլիոնանոց թե 5 միլիոնանոց թուրքական կայսերական բանակին ու հաղթեց Տիգրան Մեծը դարձնելով ծովից ծով Հայաստանը հիմա ձեր ցավը տանեմ հիմա այս ամեն ինչը նախկին իշխանության կերած քաքերն է իրանք են այդ ամեն ինչը ստորագրել հիմա քանի որ այդ ինֆորմացիան որ եղել էր որ Արցախի հանրապետության նախագահին էին մեկուսացրել ստիպել էին որ ինքը այդ քայլին ինքը գնա դրա համար ոնց որ ասած ստիպողաբար որպեսզի այդ մարդու կյանքին վտանգ չսպառնա եւ այն մնացած մարդկանց կյանքին վտանգ չսպառնա ընդեղի ղեկավարության դրա համար ասում են որ ըստ ռուս լրագրողի ասացի ասում են որ բանը դրա համար ճարատված Հայաստանի Հանրապետության վարչապետը դիմել է այդ քայլին մենք հիմա սպասելու ենք ես կապ եմ հաստատելու եւս մեկ անգամ սահմանում կանանց մեր տղերքի հետ հասկանանք տենանք թե վերջնականապես տղերքը ինչ որոշում են կայացնում ու մենք մեր տղերքով, մենք մեր թիմով եթալու ենք միանանք տղերքին ու թուրքերի մաման լացացնենք միակ ճիշտ որոշումը էդ է ժողովուրդ ջան միակ ճիշտ որոշումը էդ է միակ ճիշտ լուծումը էդ է որովհետև այս ամենը ինչը հիմա որ կատարվում է Հայաստանի Հանրապետության Երևանի սրտում մայրաքաղաքում մենք ուրախացնում ենք թշնամուն ուրախացնում ենք Էրդողանին ուրախացնում ենք Ալիևին ուրախացնում ենք ադրբեջանական բանակին ու դրա համար էլ իրանք ասում են մենք հաղթել ենք ու եվրոպական երկրներում արդեն իրանք սալյուտ են խփում իրանք հաղթանակներ են անում ու մեկ էլ Տիգրան այդ որ երկիրներ որ տղերքը ուզում էին գային որ կամավոր գնային ու Շվեյցիայում էլ ուրեմն ես ասեմ ինչա կատարվել Շվեյցիայում որտեղ որ կան հայկական գերեզմաններ այդ անասունի վաստակ մուսուլմանները թուրքերը քարուքանդ են արել մեր հայ ժողովրդի գերեզմանատները քարուքանդ են արել ու հիմա սալյուտներ են խփում ու իրանց հաղթանակը տոնում են ու ուրախանում են ինչը որ հիմա կատարվում է Երևանի մայրաքաղաքում սրտում ոնց է ժողովուրդը կատաղած հարձակվում ղեկավարության վրա այն մարդկանց վրա մարդկանց վրա միանշանակ մենք արոն ենք թափել մենք հող չունենք հանձնելու հող հանձնողին ով որ մտածում է որ միակ ճիշտ լուծումը հող հանձնելն էր որ պատերազմը դադարի խաղաղություն տիրի իսականից լուրջ եմ ասում մենք ազգովի հող հանձնողին այդ պարակտողներին կհանձնենք հողին ազգովի միասին Մենք չունենք հող հանձնելու, մենք այդքան արոն ենք թափել, ես իմ եղբորն եմ կորցրել, ես իմ եղբորն եմ հանձնել հողի, իմ ընկերներին եմ հանձնել հողի,
Ես ինքս իմ անունից եմ ասում, ես չունեմ հող հանձնելու։ Լավ մնացեք ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ։